Բարի երեկո, առաջին լրատվականի գլխավոր թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջարկում եմ դիտել. Փորձաքննության լաբորատոր նոր համալիր Հայաստանում, որ հավակնում է տեղական արտադրողի համար ճանապարհ բացել դեպի եվրոպական շուկա. FDA Lab-ը կփորձաքննի ծխախոտից մինչև մանկական սնունդ. ԱՊՀ Մերձբալթյան երկրների եւ Վրաստանի կենտրոնական բանկերի ղեկավար ներկայացուցիչներն ու ֆինանսական համակարգի կառավարիչները Երևանում քննարկում են բանկային ոլորտի խնդիրները։ Կայացել է բանկային համակարգի զարգացման առաջին միջազգային համաժողովը։ Անսահմանափակ քանակի մթերում հայկական խաղողը մեծ պահանջարկ ունի ԱՊՀ շուկայում։ Ինչու են հապաղում ֆերմերները։ Սիրիայում այսօրվանից հրադադար է եւ արդեն հաստրել է խախտվել։ Սիրիայի կառավարությունը հայտարարել է, որ զինված խմբավորումների կողմից ցանկացած խախտում պատասխան կստանա։ Կիրկորովի Բաքվի համերգը չեղյալ է հայտարարվել, պաշտոնական պատճառը տեխնիկական է, առավել հավանականը Պետրոս Կիրկորովի փոքրիկ հայ երգչին հովանավորելու փաստը։ Եվ տիեզերագնացից մինչև երաժիշտ ու պատգամավոր Հայաստանի և Ռուսաստանի տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ հանդես կգան բարեկամական հանդիպումներով։ Բոլոր մասնակիցները թենիսի սիրահարներ են ու այս սպորտաձևի երկրպագուներ։ Ազգային ժողովի այսօրվա ճեպազրույցների հիմնական թեման բնականաբար անցած քառորյան էր, որը բավական հագեցած էր քննարկվող հարցերի բազմազանությամբ, ներքին քաղաքական օրակարգով, նվազագույն ամսական աշխատավարձ, կուտակային կենսաթոշակային համակարգ, եկող տարվա բյուջե։ Ձրագրողների դրդմամբ այդուամենայնիվ խմբակցությունների ներկայացուցիչները ստիպված են խոսել նաև նախագահական ընտրություններին իրենց մասնակցության ձևաչափի մասին։ Մանրամասնում եմ Մայա Խաչատրյանը։ Շաբաթվա խորհրդարանական ինտրիգը ժառանգություն ազատ դեմոկրատներ գործակցության վերջակետներ, ապահարզանի պատճառը միջկուսակցական խնդիրը չէ եւ ոչ էլ միայն հայտնի մանդատի պատմությունը, ով երբ որտեղ է հարցերի պատասխաններն անհրաժեշտ են խմբակցության աշխատանքները կազմակերպելիս։ Ժառանգությունում սակայն մամուլից են իմացել, որ Քոքոբելյան օրինակ օվկիանոսից այն կողմ է։ Խմբակցության բոլոր անդամները պետք է ներկայացնեն ժառանգություն խմբակցությունը, եթե չեն ներկայացնում, այդ դեպքում մենք մեր դիրքորոշումը վերջնականապես կստակեցնենք։ Ստայլը եզներից առաջ չպետք է դրվի, ճեպազրույցը ժողովրդական ասացվածքով սկսեց դաշնակցություն խմբակցության ղեկավարը, միանգամից հերքելով իրենց կուսակցությունում խառնաշփոտ չկա, բուրըն քննարկումներ հնարավոր են։ Խառնաշփոտ հնարավոր է բոլոր կուսակցություններում լինեն, բացի դաշնակցությունից։ Թե ինչ ձևաչափով Հոյդան կմասնակցի առաջիկա նախագահական ընտրություններին, դեռևս վերջնական չէ։ Հարցը հետաձգվել էր Գերագույն ժողովի Գերագույն մարմնի առջև հստակ խնդիր է դրել՝ ուսումնասիրել դաշտը, գնահատականները ներկայացնել առաջիկա Գերագույն ժողովին, որը դեկտեմբերին կգումարվի հատուկ այդ օրակարգով։ Պետք է գաղափարը համաձայնեցնող առաջանա, հետո նոր արդեն երկրորդական դառնա այն հարցը, թե ով է այդ տեխնացում լինել։ Առաջիկա համապետական ընտրությանը ՕԵԿ-ը դիրքորոշումը չի փոխի, կուսակցություն իր քայլերի մասին արդեն հայտնել է, նոր հուշագիր կլինի թե ոչ։ Եթե դրա անհրաժեշտությունը կլինի, արդեն քաղաքական ուժերը կորոշեն։ Նախագահական ընտրություններին մասնակցության ձևաչափն առայժմ ՊՀԿ-ն ևս չի հստակեցրել։ Խմբակցության քարտուղարի անձնական տեսակետն է, կուսակցությունը հանդես կգա առանձին տեխնացույով, իսկ հուշագրի հարց ՊՀԿ-ում չկա։ Ըստ խմբակցության падգամավորների հարցն ավելի շատ կուսակցությունից դուրս է քննարկվում։ Վարգավաճ Հայաստանը որևէ քաղաքական ուժի հետ, որևէ հուշագրի նոր, հին, կիսաթարմացված վերաբերյալ որևէ կարգի բանակցություններ չի վարում։ Առաջիկա ընտրություններին մասնակցության ձևաչափի մասին հակնարայժմ ձեռնպահ կմնա բաց տեքստով որևէ հայտարարություն անել։ Խմբակցության ղեկավարի խոսքով գտնվում ենք միջազգային ժամանակաշրջանում, համապետական քվեարկությունից առաջ քաղաքական ուժերը պետք է կողմնորոշվեն, հստակեցնեն մարտավարությունը։ Որևէ չափազանց բաց մեկնաբանությունը իմ կողմից միայն կարող է խանգարել գործընթացին։ Իրավիճակից ելնելով հնարավոր են ոչ միայն համաձայնություններ, այլև տարբեր քաղաքական գործակցություններ, սա էլ ՀՀԿ-ի տեսակետն է։ Առաջկայում կունենանք ավելի լավ ընտրություններ, ինչքան շատ լինեն միավորումները, առավել ևս։ Օրվա խորհրդարանական շնորհավորանքը ավստրալական նահանգի վերաբերմունք Արցախի նկատմամբ ժառանգականներին հույս է ներշնչել։ Սա այն սկիզբն է, որը Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչման գործընթացի համար լուրջ հեռանկար կուղ է նշի։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Փորձաքննության լաբորատոր նոր համալիր Հայաստանում, որը հավակնում է տեղական արտադրողի համար ճանապարհ բացել դեպի եվրոպական շուկա։ FDA Lab-ի փորձաքննությունների տիրույթը շատ լայն է, ծխախոտից մինչև մանկական սնունդ։ Տեղական գրեթե բոլոր դեղարտադրողներն արդեն պայմանագրեր ունեն լաբորատորիայի հետ, մյուս ընկերությունների հետ կառույցի բանակցությունները տարբեր փուլերում են։ Իդեպ դեղերի փորձաքննության համար լաբորատորիային կից կառուցվում է նաև հատուկ կամավորների համար նախատեսված կլինիկա։ FDA Lab-ի բոլոր հնարավորությունները, Արմինե Ուդումյանի ռեպորտաժում։ Մենք երբ փորձում էինք սկսել այս նախագիծը, բնավ չէինք ուզում լինել
Շուրջ 13 տարի դեղերի մանրամեծածախ վաճառքով զբաղվող Տոնուսլես ընկերությունը կառուցել է միջազգային մի շարք չափանիշերին համապատասխան փորձագիտական լաբորատորիա, որն իրոք դժվար թե 95-րդը լինի։ Այն շատ մեծ հավակնություններ ունի և մտադիր է միջազգային հավաստագիր ստանալ ու տեղական արտադրանքի համար բացել եվրոպական շուկայի դռները։ Այսօր շրջայցով հյուր եկած վարչապետին ու նախարարներին պատմեցին իրենց լաբորատորիայի մասին գրեթե ամեն ինչ։ Սարքավորումները գնել են առաջատար արտադրողներից, որոնց մասնագետները հենց այստեղ մոնտաժում են սարքերը։ Սարքը ներդրում են, սարքը աշխատացնում են, տրենինգ են անում աշխատակազմին, վերջում սերտիֆիկատները տալիս են։ Իսկ լաբորատորիայի վերապատրաստված մասնագետներն ամեն օր զննում ու պատրաստում են սարքերը, որ տեխնիկական խնդիրներ չառաջանան։ Սարքերը կատարվում է տեխնիկական զննում, որպեսզի հետագա օրվա ընթացքում նրանց աշխատանքը անխափան լինի և նորմալ կատարվեն բոլոր փորձաքննությունները։ Ներդրումային ծրագիրը կազմել է մոտ 1 միլիարդ 300 միլիոն դրամ, նախագծման փուլից սկսած Տոնուսլեսը շուրջ 2.5 տարի է, ինչ պատրաստում է այս լաբորատորիան, իսկ հարևանությամբ ընթացքի մեջ է կամավորների համար հատուկ կլինիկայի կառուցումը։ Այսպիսով ընկերությունը կարողացել է մի հարկի տակ հավաքել դեղերի, սննդի անվտանգության և որակի ծխախոտի փորձաքննության լաբորատորիաները FDA Lab անունով։ Այն աշխատում է ձեռք բերել միջազգային հավաստագիր, այդպիսով իրավունք ստանալով փորձաքննել և եվրոպական շուկան մուտք գործերուն աջակցել տեղական արտադրողներին։ Ազատ առևտրի ռեժիմի պայմաններում, որն արդեն մեր երկրի համար մոտ ապագայի խնդիր է, ավելի որակյալ ապրանքներ կպահանջվեն։ Համապատասխան որակի ապրանք ներկայացնելը Եվրոպայում անհրաժեշտ է նաև փորձաքննություն։ Եվ փորձաքննությունը ցավոք սրտի այս պայմանությամբ իրականացվում են եվրոպական լաբորատորիաներում։ Իսկ դեղերի ոլորտում միջազգային չափանիշերին համապատասխան առայժմ միակ դեղգործակալության լաբորատորիան այդ ժամանակ դժվար թե մենակ կարողանա հասցնել փորձաքննության ենթարկել, ստուգել, գրանցել հանրապետությունում շրջանառվող բոլոր 4500 անուն դեղերը։ Եվ որպեսզի ժամկետները կրճատենք դեղերի գրանցման, եւ որպեսզի որակի վերահսկման աշխատանքները ավելի արդյունավետ կազմակերպենք, եւ որպեսզի ամբողջ համացանցում դեղատնային նաեւ մենք բացառենք կեղծ եւ չգրանցված դեղերի առկայությունը, նման լաբորատորիաների առկայությունը մեր հանրապետությունում պահանջված է։ Միջազգային հավաստագիր ստանալը մասնագետների հաշվարկով շատ աշխատատար գործընթաց է, սակայն լաբորատորիայում ավելի լավատես են ժամկետների առումով։ Ինչպես խոստացել է թիմը, 1 տարում։ Լաբորատորիայի կառուցման տարբեր փուլերում ժամանակ առ ժամանակ հրավիրել են միջազգային փորձագետների համապատասխանությունը ստուգելու համար, իսկ այդ հավաստագիրը ստանալու պարագայում այսպիսի լաբորատորիան մեր տնտեսության մեջ կարող է որակի սահուն հեղաշրջում անել։ Արդեն այսօր էլ արտադրողները հակված են աշխատել այսպիսի գործընկերոջ հետ։ Համաձայնագրեր ունենք բոլոր արտադրողների հետ։ Արտադրողներն իրենք ունեն սեփական լաբորատորիաները, սակայն ոչ այսպիսի գերհզոր հնարավորություններով։ Այստեղ ավելի լավ համագործակցելու եզրեր է ստեղծվում, իրենք կարտադրեն, մենք ստուգենք։ Ամբողջ ծավալով լաբորատորիան կաշխատի 1-2 ամսից, ներկայում փորձարկման փուլում է։ Այս մասշտաբի համալիրի ստեղծման գործում կառավարությունն իր մասնակցությունն ունեցել է, ավելացված արժեքի հարկի վճարման ժամկետը 3 տարով հետաձգելով։ Արմինե Ուդումյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Դրամական փոխանցումների Unistream համակարգի նախաձեռնությամբ Երևանում այսօր մեկնարկել է բանկային համակարգի զարգացման առաջին միջազգային համաժողովը։ ԱՊՀ, Մերձբալթյան երկրների և Վրաստանի կենտրոնական բանկերի ղեկավար ներկայացուցիչներն ու ֆինանսական համակարգի կառավարիչները քննարկում են հաճախորդներին մատուցվող բանկային ծառայությունները, վարկի մարումը, կոմունալ վճարումները, փողի փոխանցումներն ինտերնետով ավելի արագ ու հեշտ դարձնելու, միաժամանակ համացանցի հետ բանկային համակարգ մտնող դրամական հանցագործությունների ռիսկը նվազեցնելու հարցերը։ Ըստ Ռուսաստանի բանկերի միության նախագահ Գարեգին Թոսունյանի համաժողովի անցկացման վայրը Հայաստանն է ընտրվել, հաշվի առնելով մեր կենտրոնական բանկի նախկինում իրականացրած բարեփոխումները, որոնց մի մասը նույնիսկ Մոսկվան է ընդօրինակել։ Նաև Սփյուռքից ստացվող տրանսֆերտների մեծ ծավալը։ Այս տարվա առաջին 6 ամիսներին երկիրը ստացել է մոտ 370 միլիարդ դրամի 1.249.274 հատ դրամական փոխանցում։ Բանկերներին ներկայացվել է ոլորտի լազերային գովազդ բնօրինակ աղջկա հետ, նշվել է, որ Ռուսաստանից, Շանհայից և Լոնդոնից հետո Diasoft ընկերությունը մեր շուկայ է բերել ֆինանսական կազմակերպությունների համար նախատեսված նոր IT լուծումներ։ Բանկիր հյուրերին ջերմորեն ողջունել է նրանց նախկին գործընկերը վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Я хочу сердечно поприветствовать вас.
Ուրախ եմ Երևանում տեսնել ձեզ բոլորիդ, մանավանդ, որ Հայաստանը մտադիր է տարածաշրջանում դիրքավորվել որպես միջազգային ֆինանսական կենտրոն։ Մենք առանց որևէ բանկի լուծարման կամ փակվելու հաղթահարել ենք ճգնաժամի առաջին ալիքը եւ արդեն իսկ անցել էլեկտրոնային ստորագրությունների կիրառմանը։ Հայկական բանկերը բավական արագ են զարգանում, այնպես որ Կովկասում մենք ձեր երկիրն ենք ընտրել տարածաշրջանի բանկերին եւ ապահովագրական ընկերություններին նոր տեխնոլոգիաներ, ինտերնետ լուծումներ ու փաթեթներ առաջարկելու համար։ Այժմ 3 տեղի ունեցած 2 միջադեպերից վնասված կստացվածների մասին Խանջյան փողոցի կիսակառույց շենքի փլուզման հետևանքով Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն տեղափոխված տուժածներից վերակենդանացման բաժանմունքում են մնում 2-ը։ Նրանց վիճակը գնահատվում է կայուն, իսկ սասնածրել փողոցի նորակառույց շենքի վերելակի ինքնելու հետևանքով Արմենիա հանրապետական բժշկական կենտրոն տեղափոխված 2 տուժածների վիճակը ըստ ուշ կենտրոնի մասնագետների նույնպես կայուն է։ Հաջորդ թեմայի մասին. Հայկական խաղողը պարզվում է սիրում են ոչ միայն հայերը, այլև արտասահմանցիները։ Վերջին տարիներին խաղող մթերելն ու արտահանելը եկամտաբեր է դարձել թե ֆերմերների, թե գյուղացիների և թե արտահանող ընկերությունների համար։ Բայց այսօր գյուղացիները խուսափում են մթերման հանձնել իրենց մթերքն ու սպասում են, որ սեզոնից հետո ավելի բարձր գնով վաճառեն։ Ամենամեծ մթերող սպայկա ընկերությունն էլ կոչ է անում չհապաղել։ Արդեն 2 տարի ինչ հայկական խաղողը զարդարում է ԱՊՀ պետությունների սեղանները։ Այս տարի ընդհանուր առմամբ սպայկ անկերությունն ավելի քան 6500 տոննա գյուղ մթերք է արտահանել։ Ռուսաստանի Դաշնությունում հայկական խաղողն իր արտահանման ծավալներով ու որակով առաջատարն է։ Սպայկ անկերությունը տարեկան 4000 տոննայից ավելի խաղող է արտահանում։ Նոր փայտյա արկղերն էլ օգնում են միրգն ավելի թարմ պահել։ Առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այստեղ մենք չենք իրարում սղոցներ, չենք իրարում մեխեր, իտալական տեխնոլոգիայի, որը թույլ է տալիս հումքից, փայտանյութից ստանալ վերջնական արկղեր արդեն պատրաստի վիճակում և շատ մեծ արտադրողականությամբ։ Նախորդ տարի ընկերությունը շուկայականից բարձր գնով մթերել ու արտահանել է արտասահմանում իրացվող հայկական խաղողի ավելի քան 70%-ը։ 2011-ին այս լուրը ոգևորել էր բազմաթիվ ֆերմերների, բայց պատկերը հիմա փոխվել է։ Ընկերությունում պնդում են, որ ֆերմերներն ու գյուղացիները պահում են խաղողն իրենց սառնարաններում կամ գետնահարկերում, հետագայում ավելի թանկ գնով վաճառելու հույսով։ Սպայկանել որպես ամենամեծ արտահանող կոչ է անում չպահել ապրանքը։ Մթերման սեզոնից հետո նրանք այլևս խաղող չեն գնելու։ 90%-ով ծավալը ընկել է, որովհետև մթերումը սկսել ենք սեպտեմբերի 10-ից, գինը մեկնարկային 250 դրամ, անցած տարվա տարբերությամբ 225 դրամ, այսինքն ավելի թանկ ենք դրել այս տարի գինը, և 1200 տոննա մթերելուց հետո արդեն գինը կտրուկ թանկացավ։ Սպայկայի պայմաններն իսկապես շահավետ են գյուղացիների ու ֆերմերների համար, բայց նրանք էլ խաղողը պահելով սեփական սառնարաններում հույս ունեն 2013-ի սկզբին ավելի թանկ գնով վաճառել, սակայն անհասկանալի պայմաններում պահվող և օրեցօր ավելի հնացող խաղողն այլևս ընկերությունը չի մթերելու։ 30 նոր մեքենաները պատրաստ են հայկական խաղողը հասցնել անգամ Սիբիր։ Այս պահին իծամպտուկ և Սև Հայաստան խաղողի տեսակները ֆերմերներն առաջարկում են 400-ից 450 դրամով։ Մինչև դեկտեմբերի 20-ը մենք պետք է արտահանենք այդ տեսակայինները։ Նրանից հետո մենք չենք կարողանալու կազմակերպել մթերում, որովհետև մենք վաճառելու տեղ չունենք։ Ծավալի մասով կարող եմ ասել անսահմանափակ կարող ենք մթերել կանխիկ գումարով։ Կոչ ենք անում նորից մեր գյուղացիներին, մեր ֆերմերներին, որոնք որ պահեստավորել են այս պահին իրանց պատվալներում ցես կոչված, հա, վաճառեն մեր ընկերությանը։ Ըստ ընկերության մասնագետների իրենց անհրաժեշտ խաղողի շուկայական գինը 70-ից 90 դրամ է, բայց իրենք պատրաստ են 300 դրամով մթերել։ Մթերելուց հետո էլ խաղողը թանկ չի վաճառվում, եւ հենց դա է պատճառը, որ հիմա միջազգային ցանցերում հայկական խաղողն առայժմ առաջինն է։ Տիգրան Դանելյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Այս տարի Պաշտպանության բանակը մեծածավալ աշխատանք է կատարել առաջնագծում և այժմ հայ զինվորը կարող է անվտանգ դիտարկում իրականացնել։ Հայտնաբերվել ու շտկվել են անվտանգության բացերը։ Այս մասին Արցախյան զորավարժության ավարտին լրագրողների հետ զրույցում հայտնել է Պաշտպանության բանակի հրամանատար Մովսես Հակոբյանը։ Նա անդրադարձել է նաև Բաքվի սպառնալիքին Ստեփանակերտի օդակայանի ծրագրվող գործարկման առնչությամբ։ Ըստ գեներալ Հակոբյանի, այժմ բոլորն էլ նման զենքեր ունեն, սակայն այդ մասին խոսելը անհեթեթություն է։ Ուզում եմ ասել, որ ես այդ հնարավորությունը ես ունեմ Բաքու օդանավակայանի վրա, բոլոր օդանավերը խոցելու, բայց երբեք ես այդպիսի արտահայտություններ չեմ անում, որ
Баку отанава мичо отанавере кичецнем. Айстари пашпанцам банаки хакаотен пашпанцун Азербайджане тааском ухекцеле. Асин мотеле мер хотцеле улсан шуржане. Еркохазар еркохар ксанавец икнатир. Чик хаванакан эткан карае хотцеле. Ворнер Хайкакан Банаки Зураваржуцан Миннакан Норуйте. Инч оператив Марта Варакан Матахагацман Пайнида Готсвец. Инч Ханаки Евтрамачапи Аргере Дарцакум Хайкакан Банаки Хиретани. Полор Мара Мастерин Тарекацек Арачин Ратвакани Кириак Нориа Тогаркмана. Хайстан Хамайкакан Хиннадрами Горца Дирвар Чуцуна Хайтарарум Эвор Хиннадрами Тарекан Херуста Маратон Найстари Техикунена Ноембер Иксан Эркусин Кохабанутян Оре Мергюха Хорагри Нерко. Херуста Маратонин Инчпес Мишт Кнахорти Хиннадрами Франсей Техакан Марми Кохмит Авандабар Казмакерпох Херахоса Маратон. Вор Найстари Канскатви Ноембер Итасне Хингиц Таснут. Айс Хамазгайн Хангана Кутян Мимаса Кохви Сирия Хайри Хантирнери Луцмана. Иск Сириям Ероря Радатаре Драхастатмана напастеле Маки Еварабакан Лигаи Хатук Деспанорт Лахтар Брахим Мин, вор Хуисуните Айт Радатаре Каугескиз Бденел Сириакан Чекнажами Луцман Ногвац Каакакан Авелим Медзгорцентаци. Сакайн Дуререн Статсфон вор Микани Абстам Хамбаворумнер Крайки Датарецман Пайманавор Вацуцюна Хахтелен. Тема Шарнакуме Лусине Кошетяна. Сирия Ишханутюн Антараче Гнацел Маки Еварабакан Лигаи Хатук Деспанорт Лахдар Брахими Радатар Хастателу Арачаркин. Сириакан Банаки Раманатарутюн Зоркерин Рамаэле Датареснел Крака Махмедаканери Сохаберутян Курбан Байрами Орерин. Размакан Горцовутюн Эрек Датарецвен Октембери 26-29. Мия Жамана Караварутюн Хайтарарелле Вор Зинвац Хамбавурубнери Когмитс Радатари Цанкацац Хахтум Патасхан Кстана. Крака датареснелу кочи дракана и назракан келлае ворошен димадирушер, инчпес оринак сириакан азад банака. Миждер исламистакан ерку хошор хамбавурумнер хражарвелей. Маки пахстаканери харцерев горцакалуцюну матадирер храдатари жаманак арачин анререштуцян иеругаркел айншерджаннери бнакиштедин, ворон карабаракан зорки ев зинвацен димуцян миче бахумнери паджаров хайтнвеллен мекусацман меч. Радатар Нужи Меч Матнелучат Чанцац Артенурер Стасвецин, Ворхака Карабаракан Хамбавурумнер Скселен Айнхахтель, Наранкарцак Велен Геркли Юцисаре Муткум Гатнавох Зимборакан Хенакаяни Бра. Банака Инспекция Вискушат Срелер уже Хакахарват Зетвел. Из Дамаскосум Пайтет Свеле Аканапат Автомекинан Инчихете Ванков Хинг Марцо Веле Ересуна Вирабурвел. Нахортора, нахканера датари уши меч мртнеле, сирияи банака грохай нериц амбохчовин макреле халепи микани погоцнер, наев аз сириян тагамаса, вортех шат хайерен банаквум. Горцовуцян жаманак вочинчатсвелен микани тасняк зиньялнер. Бацият зимворнер назателен микани кагакацнери, воронц авели вах аревангелейн ахабекичнере. Русне Кошетян, Арачин Лиратвакан. Тонаканор Наруна Хегутян пескасвел Афганстаном Хюсисайн Мемене Каваки Маскитум Хазорпайтюни Хетеванков зохвеле Авеликан Карасун Март Мот Нуинкайнел Вирявурвеле. Пайтюни Раканацреле Востикани Хамасгестов Махапарта Хабекича Пайтюни Пахин Тони Аритов Агутавайре Лие Егел Хаватацял Нероп. Каннаев Базматив Вирявурнер Воронц Мечен Терина Хангапет Ну Востикана Петта. Нахнакан Варкацова Хабекчутян Етевум Кангнатен Талибан Шаржман Грохайн Нероп. Мияжамана Кафханака Нахпюрнере Пандумен Вор Талибан Арматакан Шаржума Патрастакамуц Ерклин Неркакакан Иравичака Каркавор Лунапатаков, Банактицун Нерсксел, Афганстану Марта Саманян, Коалиция Неркаятуцич Нерихет. Шаржман Арачнорт Молла Омара Хайтарарелевор, Коалиция Нужери Раманатаруцян Хет, Банактицун Нернанскацвелуен, Мейн, Талиб Нери, Верчере Стехцват, Штаб Каяни Мичоцов, Евнеранцет Улиш Гахни Шопумнер, Вореве Айл Хоховаков, Чиря Канацвелу. Милани Датаран Италии Нахкин Варчапет Сильвио Берлусконин Медеасет Энкерутян Горцов Датапартеле Чорс Дарва Азатазеркман на Мегадервуме Американ Фильмер Цуцадрелу Нупатаков Херустатесайн Иравункнер Гнелу Жаманак Мекенайцуннер Катарелу Хамар. Датаран Нахкин Варчапетин Наэ Варкелеле Арачика Еректаринерин Петакам Паштонс Багацнер. Ентадервуме Вор Берлусконин Датарани Ворошума Кабого Карки. Авели Вах Нахкин Варчапетин Хаджохвеле Хусапел Коррупцияи Хамар Паджит. Нран Мегадрумен Наэв Анчапастерихет Сарака.
Филипп Киркорови ադրբեջանցի երկրպագուներն այդպես էլ նրա համերգը չեն վայելի, երգչիի շոու ծրագիրը տեղի էր ունենալու նոյեմբերի 8-ին, բայց նրա մամուլի քարտուղարը տեղեկացրել է, որ ընդունող կողմը Բաքվի Կրիստալ Հոլում նախատեսված համերգը տեխնիկական պատճառներով հետաձգել է։ Սակայն որոշ լրատվամիջոցներ նշում են, թե իրական պատճառն այն է, որ հյուրախաղերի կազմակերպիչները երգչիի առջև պայման են դրել։ Համերգը կկայանա միայն այն դեպքում, եթե նրա հայրը Պետրոս Կիրկորովը հրաժարվի 13-ամյա հայ երգիչ Անդրանիկ Ալեքսանյանին հովանավորելուց։ Հիշեցնեմ, որ ծանր հիվանդությամբ տարապող Անդրանիկը 2011 թվականին հաղթող ճանաչվեց Յալթայում անցկացված մանկական նորալիկ մրցույթում։ Արևելագիտության ինստիտուտի գիտաշխատող Վահրամ Տեր-Մաթևոսյանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը հանրադարձել է հոկտեմբերի 10-ին Եվրոպական հանձնաժողովի Թուրքիային նվիրված ամենամյա 15-րդ զեկույցին։ Թուրքագետը նշել է, որ հրապարակման մեջ Թուրքիան քննադատության է ենթարկվել, որից հետո այդ երկրի իշխող կուսակցության ներկայացուցիչները ի նշան ողոգի զեկույցը ցուցադրաբար նետել են աղբարկղը։ Նրա կարծիքով, թեև Թուրքիան ամեն ինչ անում է ევրոինտեգրման համար, սակայն նրա քայլերը կրում են ընդհանրը ցուցադրական բնույթ։ Անդրադառնալով վերջին զեկույցին Հայաստանի շահերի տեսանկյունից, Վահրամ Տեր-Մաթևոսյանը նշել է, որ այնտեղ բացակայում է հայ-թուրքական փակ սահմանի թեման։ Արևելագիտության ինստիտուտի աշխատակցի կարծիքով Հայաստանն այդ ուղությամբ պետք է քայլեր ձեռնարկի։ Նախ եւ առաջ պետք է վերադարձնել նախկին ձևակերպումը եւ նշել, որ Թուրքիան է փակել Հայաստանի հետ սահմանը։ Երկրորդ, պետք է հասնել նրան, որպեսզի առավել կոշտ ձևակերպում մտցվի այդ զեկույցում և նշվի, որ Թուրքիան Հայաստանին ենթարկում է քաղաքական ու տնտեսական շրջափակման։ 6 տարվա մանրակրկիտ ու քրտնաջան աշխատանք և արդյունքը Ուկրաինայի հայ մշակույթի նկարազարդ հանրագիտարանն է, այն Հայաստանում ներկայացնում է հեղինակն ինքը՝ Լվովի ազգային պատկերասրահի աշխատակցուհի Իրինա Գայուկը։ Նա Ուկրաինայի 44 ամենատարբեր թանգարանային ֆոնդերից հավաքել ու գրքում մեկտեղել է հայկական ցուցանմուշների հարուստ պատմությունը, արծաթե սրբապատկերներից հնագույն գոտիներից մինչև օրինակ արտիստ Վահրամ Փափազյանի նամակը Պավլո Տիչինային։ Հանրագիտարանի հեղինակը խոստովանում է, աշխատանքը ծանր էր, հատկապես որ Ուկրաինայի համարյա բոլոր թանգարաններում էլ ցուցանմուշների հայկական ծագման մասին մեծ ոգևորությամբ չեն խոսել։ Բոլոր այս գանձերը թանգարաններում չեն ցուցադրվում, այլ պահվում են ֆոնդերում, իսկ գրքում ամեն ինչ եմ ներկայացրել, այս ցուցանմուշների օգնությամբ պատմում եմ Ուկրաինայի հայկական մշակույթի մասին։ Այսուհետ Ալեք Մանուկյան 9 հասցեում կգործի Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ և աջակցությամբ ստեղծված Սիրիայի հայերի հիմնախնդիրները համակարգող կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Այսօրվա շնորհանդեսին մասնակցել են միջազգային ու համահայկական կազմակերպությունների ներկայացուցիչներ պաշտոնատար անձինք։ Շնորհանդեսի պատվավոր հյուրն էր Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանը։ Ներկաները ծանոթացել են Սիրիահայ լուսանկարիչների գործերի ցուցադրությանը, իսկ շնորհանդեսի համերգային մասում ունկնդրել են Երևանի Կիլիկյան վարժարանի սաներին ու Սիրիահայ երաժիշտներին։ Աշխարհասփյուռ ողջ հայությունը, հայոց պետությունը պետք է կագնած լինի և կագնած է Հայաստանում ապրող և Սիրիայում գտնվող մեր հայրենակիցների կողքին։ 3 առաջնահերթություն ունեցողները հարցերու, առաջինը բնակարանի վարձերու հարցն է, երկրորդը համալսարանական ուսման վարձն է, երրորդը գործ աշխատանք գտնելու հարցն է։ Նախադեպը չունեցող ցուցահանդես, որտեղ ներկայացված են հաշմանդամություն ունեցող մոդելների լուսանկարները։ Հասարակության մեջ տիրող կարծրատիպերին հակառակ հաշմանդամքին այս լուսանկարներում մարմնավորում է գեղեցկության և հմայքի, ազատության և ինքնատիպության գաղափարը։ Շրջանակից այն կողմ խորագիրը կրող ֆոտոցուցահանդեսը կազմակերպել է Ունիսոն հասարակական կազմակերպությունը բազմազանության, խթանում, հանուն, հավասարության նախագծի շրջանակում։ Պրոֆեսիոնալ ոճաբանների ու լուսանկարիչների հետ աշխատելով մոդելները նորովի են բացահայտել սեփական անձը, գրավիչ լինելու արվեստը և կերպարային փոփոխությունների լայն հնարավորությունները։ Նկարահանումներին մասնակցել է 11 հաշմանդամ կին Երևանից և 7 Հայաստանի մարզերից։ Ֆոտոցուցահանդեսը կտևի 4 օր։ Հաշմանդամությունը չի խոչընդոտում ոչ մի ոլորտում մեծ բարձունքների հասնել։ Պարզապես մարդկանց պետք է պայմաններ ստեղծել, շանս տալ։ Մեր հասարակության մեջ ևս մի կարծրատիպ կոտրվի և մենք հաշմանդամություն ունեցող անձին պատկերացնելիս
միանգամից համանապակումների մասին չմտածենք, այլ պատկերացնենք, թե ինչ մեծ հնարավորություններ ունեն այդ մարդիկ։ Տուրք չտալ մոդայի հոսանքների ազդեցությանն ու պահպանել ազգային արժեքները, սա է եղել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի նախաձեռնությամբ կազմակերպած քննարկման հիմնական հորդորը հայ երիտասարդությանը։ Խոսելով ազգային արժեհամակարգի պահպանման գործում հեռուստատեսային քարոշչության դերի ու նշանակության մասին, բանախոսները ընդգծել են, որ լինելով քարոշչության ամենաազդեցիկ գործիքներից մեկը, հեռուստաեթերը պետպատվերի կարիք ունի, հատկապես հայրենասիրական թեմաների հրամցման և տարածման առումով։ Ազգային դիմագիծը պահպանելու գործում կարևորվել է նաև ընտանիքի դերը։ Պատմական գիտությունների թեկնածու Էդգար Հովանիսյանը համարում է, որ հաճախակի դարձած խառը ամուսնությունները վտանգում են ազգային առանձնահատկությունները ընտանիքում պահպանելը։ Նրա խոսքով, որքան էլ որ լավ պետությունն ու դպրոցը կատարեն իրենց առաքելությունը, ազգապահպան հիմնական դերակատարումը վերապահված է ընտանիքին։ Այս շղթայում անգամ չնչին թերացումները, ըստ պատմաբանի, կհանգեցնեն երիտասարդության ոչ հայեցի դաստիարակությանը։ Բանախոսի գնահատմամբ ընտանիքի մոդելը ժամանակի ընթացքում որոշակի ձևախեղումների է ենթարկվել, իսկ ներկայիս երիտասարդությունը հիմնականում ժամանցային և սպառողական հոգեբանություն ունի։ Ցավոք սրտի, այսօր ճգնաժամային է հասել այդ փոփոխությունը, երբ ընտանիքներում սահմանափակում են ոչ թե արդեն երկու, այլ մեկ երեխա ունենալու։ Եվ պետք է ասեմ, որ դա հիմնականում սոցիալական պատճառներից չի գալ։ Իհարկե, կա նաև սոցիալական ասպեկտը, բայց պիտի նկատենք, որ մեկ երեխա կամ երկու երեխա մաքսիմում ունենում են հիմնականում սոցիալապես ապահովված ընտանիքները, փորձելով նմանվել, այսպես ասած, չակերթավոր մոդայիկ եվրոպական ընտանիքներին։ Քաղաքի հանդեպ սրտացավության արդյունքն ակնհայտ է։ Մայրաքաղաքի 12 վարչական շրջանների կանաչապատող ընկերությունների տնօրենների հետ հանդիպմանը ասել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, վկայակոչելով ծաղկապատման, կանաչապատման ու կանաչ տարածքների խնամքի այս տարվա ծավալների եռապատկման փաստը։ Տարոն Մարգարյանը հանձնարարել է առաջարկներ ներկայացնել կանաչապատման ասպարեզում նոր մոտեցումներ կիրառելու ուղղությամբ։ Կանաչ տարածքների ավելացման ու էկոլոգիական վիճակի բարելավման նպատակով քաղաքապետը կարևորել է նաև Երևանը անտարաշերտի բուֆերային գոտով շրջապատելու մոտեցումը, ինչը նաև հնարավոր է բոլոր վայրերում նոր անտառ պուրակների ստեղծումը։ Երևանի քաղաքապետի որոշմամբ բարեխիղճ աշխատանքի համար մայրաքաղաքի վարչական շրջանների կանաչապատման ընկերությունների տնօրեններն ու աշխատակիցները արժանացել են դրամական պարգևների։ Կանաչապատման ընկերությունների տնօրենները խոստացել են այսուհետ ևս աշխատել նվիրումով ու եռանդով։ Երևանում մեկնարկած թենիսի տապան 2012 միջազգային մրցաշարին մասնակցելու նպատակով Երևան ժամանած Ռուսաստանի պատվիրակությանը ԱՊՀ երկրների ինստիտուտի տնօրեն Կոնստանտին Զատուլինի գլխավորությամբ ընդունել են նախագահ Սարգսյանը։ Պատվիրակության կազմում ամենատարբեր մասնակցության տեր անձինք են՝ քաղաքական, հասարակական գործիչներ, զինվորականներ։ Նախագահը ողջունել է հյուրերին և կարևորել մրցաշարը Երևանում անցկացնելու ԱՊՀ երկրների ինստիտուտի տիեզերագնացների թենիսի ակումբի և մրցաշարի մյուս կազմակերպիչների նախաձեռնությունը։ Հասարակության մեջ մեծ հարգանք վայելող անձանց մասնակցությամբ նման միջոցառումները նախագահի համոզմամբ մեծապես նպաստում են պետությունների ու ժողովուրդների միջև բարեկամության ամրապնդմանը։ Հանրապետության ղեկավարը բարձր է գնահատել Կոնստանտին Զատուլինի անձնական ներդրումը հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններում։ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության անդամները շնորհակալություն են հայտնել նախագահ Սերժ Սարգսյանին թենիսի միջազգային մրցաշարը Երևանում անցկացնելու գաղափարը սատարելու և այն նախագահի բարձր հովանու ներքո անցկացնելու համար։ Հանդիպմանը պայմանավորվածություն է ձեռք բերվել մրցաշարը Երևանում դարձնել ամենամյա։ Նախագահը հաջողություն է մաղթել մրցաշարին, իսկ մասնակիցներին բարձր տրամադրություն և հաճելի օրեր Հայաստանում։ Իսկ մրցաշարի բացման արարողությանը ընթերցվել է նախագահի ուղերձը, որտեղ ևս երկրի ղեկավարն ընդգծել է, որ մասնակիցներին միավորում է սերը Հայաստանի նկատմամբ, որի պատմությանը, մշակույթին ու ավանդույթներին նրանք քաջատեղյակ են։ Եվ այս օրերին ձեզ ևս մեկ հնարավորություն կընձեռվի զգալու Հայաստանի ոգին ու համատեղ ապագա ձեռքբերումների հիմքը դնելու, ասված են նախագահի ուղերձում։ Տիեզերագնացից մինչև երաժիշտ ու պատգամավոր Հայաստանի և Ռուսաստանի տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ հանդես կգան բարեկամական հանդիպումներով։ Բժիշկներ, լրագրողներ, քաղաքական և հասարակական գործիչներ, երաժիշտներ, գործարարներ, բոլորը թենիսի կորտերում։ Հայաստան-Ռուսաստան մրցակցությունն այս անգամ թենիսի սիրահարների միջև է, որոնցից շատերը նման մրցաշարերի միջոցով արդեն պրոֆեսիոնալներ են դարձել։ ԱՊՀ երկրների ինստիտուտի տնօրեն Կոնստանտին Զատուլինը խոստովանում է, որ առաջին անգամ թենիս խաղացել է արդեն 50 տարիքում և առաջին մրցաշարը, որին մասնակցել է, իր հայրենի Սոչի քաղաքում է եղել։ Я играл очень плохо. Ես շատ վատ էի խաղում, բայց դա առաջին մրցաշարն էր։
Այս պորտաձևում արդեն հմտացած քաղաքագետը ոչ միայն իր երկրում, այլև Հայաստանում, անգամ եթե մեկ օրով ժամանի անպայման թենիս է խաղում, Հայաստանի ու հայ խաղընկերների հետ կապված բազմաթիվ վառ ու հաճելի հիշողություններ ունի։ Այն ժամանակ դեռ այս գեղեցիկ կորտերը չկային ու թենիս խաղալն այստեղ այնքան էլ հարմար չէր, բայց միևնույն է, շատ բարի հիշողություններ ունեմ դեռ 90-ականներից։ Լուսահոգի Վազգեն Սարգսյանի հետ եմ այստեղ խաղացել։ Ամեն անգամ, երբ գալիս եմ Հայաստան, անպայման թենիս եմ խաղում, անցած անգամ Ռուսաստանի դեսպանատան աշխատակիցների հետ եմ խաղացել։ Թենիսի Երևանյան մրցաշարին մասնակցելու նպատակով Ռուսաստանից Հայաստան է ժամանել մոտ 40 հայտնի դեմք։ Նրանցից շատերը խոստովանում են, որքան հետաքրքիր է թենիսը, դրանից առավել հետաքրքիր է այն, ինչ տեղի կունենա խաղերից հետո։ Հյուրընկալ հայ ժողովրդին ու Հայաստանի արևահամ բարիկներին եղբայրական հանդիպման մասնակիցները նոր չէ, որ պետք է ծանոթանան։ Մեզ թենիսիստերիս համար, թե Հայաստանի, թե Ռուսաստանի, սա իսկական տոն է։ Մենք այս մրցաշարին վաղուց էինք սպասել, որը կարծում եմ մեծ ուրախություն է պատճառելու թե մեզ, թե մեր հայ բարեկամներին։ 72-ամյա տիեզերագնացը դժվարանում է ասել, թե ինչ ընդհանրություններ կան թենիսի ու իր մասնագիտության միջև, բայց մի բանում վստահ է, եթե Գագարինն իր ձեռքն է վերցրել թենիսի ռակետը, ուրեմն այդ հարցում էլ պետք է նրան շարունակողները լինենք, ասում է տիեզերագնացը։ Այս մրցաշարը կյանքի է կոչվել 2001 թվականից և յուրաքանչյուր անգամ խաղերը նվիրվում են որևէ ազգի հետ բարեկամությանը կամ որևէ մասնագիտության տեր մարդկանց միավորելու գաղափարին։ Այս օրերին մասնակիցները կփոխանակվեն թե մասնագիտական, թե սպորտի ասպարեզում ունեցած փորձ։ Կայցելեն Հայաստանի ու Արցախի պատմամշակութային վայրեր։ Ազգային ժողովի պատգամավոր Արայիկ Հովանիսյանը հատկապես կարևորում է, որ սպորտն է դարձել այն առիթը, որով պետք է մտերմանան ռուս գործընկերների ու հայտնի մարդկանց հետ։ Շատ դեպքերում մենք կարողանում ենք նաև ոչ պաշտոնական հանդիպումների ժամանակ քննարկել այս կամ այն հարցերը։ Եվ ընդհանուր կարելի է ասել, որ սպորտը շատ կարևոր է, յուրաքանչյուրի կյանքում պետք է այն տեղը ունենա։ Բոլշոյե դաստիժենիա. Սա մեծ ձեռքբերում է, որ մեր թենիսային ընտանիքը Երևանում կարողացավ համախմբել այսքան օրիգինալ ու հետաքրքիր մարդկանց։ Մեր ազգը ինդիվիդուալիստներով է հարուստ, այդ պատճառով կարծում եմ, որ այս սպորտաձևը շատ հարազատ է հայրիս։ Թենիսի տապան 2012-ի պարգևատրման և միջազգային մրցաշարի փակման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա հոկտեմբերի 27-ին։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Այսքանը, ցտեսություն, հաճելի հանգստյան օրեր։